խնդրի հետ կապված, ասում են ջրարի պատճառով է առաջացած իրավիճակը, բնապահպանները նախարարությունը ինչ բացատրություն է տալիս Սևանի ջրարին։ Այս տարի Սևանի ջրարը շատ ավելի ցածր է, քան անցյալ տարի, այս տարի մոտ 15-20 միլիոնի ես մոտ 15-20 միլիոնի չափով արդեն նվազել, բացի դրանից ջրամբարներում էլի ջուր կա, հենց որ ավել ջրար չի եղել, բայց ընդհանրապես մի քանի կուտակային գործոններ կան, դա եւ կեղտաջրերի հոսքն է եւ այդ անտարային տարածքներ ափամերձ, որ պետք է մաքրվեն, եւ ռեստորաններ եւ հյուրանոցներ մեծ քանակի աղտոտումներ է գնում, նաև կոմունալ կենցաղային, նաև բնակչության կողմից է ականորեն ավելացել, այսինքն օրինակ պարզ օրինակ 10-15 տարի առաջ լվացքի մեքենաներ եւ այլն այդքան շատ չեր օգտագործում, իսկ դա մեծ քանակությամբ քիմիական նյութեր է նաև լրացուցիչ լցվում, բացի դրանից ջերմաստիճանը, որովհետեւ հունիսը պաշտոնապես արդեն հայտարարվեց աշխարհում երբևիցե ամենաբարձր ջերմաստիճանով ամիսը, տեղումները բավական էր մայիսին, Սևանում կոնկրետ 36 միլիոն խորանարդ մետրի չափ է ավելացել, երբ որ պատմական առավելագույն նվազագույնը 33 է եղել, եւ բացի դրանից շատ քամիների պատճառով մեծ գոլորշիացում է եղել, ու այս պահին ամենակարևոր հարց Սևանի հետ կապված ախտորոշումն է, որ պետք է հստակ հասկանալ այդ աղբյուրները որոնք են, ու որոնք որ ես թվեցի, մի քանի մասով արդեն գործողություններ արել ենք, այսինքն հստակ հաշվել ենք ապամերձ տարածքները ինչքանը պետք է մաքրենք, ու շատ արագ կարծում եմ մոտ 2-3 տարվա ընթացքում մինչև 1,015-ը կբարձրացնենք, ինչքան հնարավոր է նվազեցվել է ջրարը, կարող եմ ասել, որ հենց հիմա հունիս-հուլիս ամիսներին պոմպականները Արարատյան դաշտի շատ մեծ հզորությամբ աշխատում են, որ սովորաբար օգոստոսի մայիսին էին սկսում աշխատել։ Սևանի ամենամեծ խնդիրը ոչ թե ջրի բաց թողումն է, այլ կանաչելը, որ ջրը դա ասում, դա կանաչելը, դա տարբեր կապտականաչ ջրիմուռներն են, որ տարբեր սնուցող նյութեր են լցվում, դա օրգանական ֆոսֆոր, ազոտ, որը ունի տարբեր աղբյուրներ, աղբյուրների հիմնական վտանգները ես նաև ձեր համար երկու տեղեկանք էի բերել, մեկը որ մենք դիմել ենք Գերմանիայի կրթության և հետազոտական ինստիտուտ, նախնական հետազոտություններ էին արել մեր մոտ, որոշ տվյալներ տվել էին արդեն աղտոտումների, ցանցավանդակների հետ կապված կամ այլ աղտոտումների, սա այդ ամսի 26-ին արդեն պաշտոնապես ուղարկվել է կառավարությանը, մի քանի ինստիտուտներով, ներառյալ ակադեմիա, ներառյալ հիդրոմետը, մեր մոնիտորինգի կենտրոնը, ինչպես նաև Գերմանիայում այս խնդիրներով զբաղվող եվրոպական ամենահեղինակավոր ինստիտուտները, որոնք որ նմանատիպ աշխատանքներ իրականացնելու փորձ ունեն։ Լուծելի խնդիր է, ինչ են ասում։ Առաջին հերթին պետք է ախտորոշել, բայց այստեղ մի քանի կետեր կան, օրինակ էլեկտրիֆիկացիոն մոդելները պետք է հաշվարկվեն կամ զարգացման սցենարը, նաև հիմնական վտանգները, որպեսզի հաշվարկենք, բայց սրանից զատ նաև մենք դիմել ենք ՅՈՒՆԵՍԿՕ-ին, սա նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ից պատասխանն է, որ ստացել ենք, որ Սևան ազգային, Սևանյան դիճ ընդհանրապես ներառենք, սկսենք գործընթաց կենսոլորտային ՅՈՒՆԵՍԿՕ-ի կարգավիճակ տալու, ՅՈՒՆԵՍԿՕ Biosphere Reserve, այդպես է կոչվում, որը հնարավորություն է տալիս մի կողմից գործողությունը իրականացնել ջրի որակի բարձրացման հետ կապված, մյուս կողմից տարածուցիչ սոցիալ-տնտեսական խթաններ է ստեղծում այնտեղ բնակվող քաղաքացիների համար։ Դուք պարբերաբար, նախարարությունը պարբերաբար ամեն տարի գումար է հատկացնում, կարծեմ մոտ 100 միլիոն Սևանի մաքրման համար։ Նախ այս տարի հատկացվել է թե ոչ, մաքրվել է թե դեռ պետք է մաքրվի, եւ անցյալ նայեք, այդ մաքրված աշխատանքները մենք վերլուծեցինք անցյալ տարվանից սկսած,
Այդ մարտման աշխատանքների մի մասը ջրում էր կատարվում, մի մասը ցամաքում։ Մենք կարծում ենք, որ ցամաքում մաքրելու համար կարիք չկա գումար վճարել, եւ դա հնարավոր է իրականացնել համայնքների միջոցով։ Ջրում ճահճացված եւ արդեն ջրում գտնվող տարածքները ամբողջությամբ ուսումնասիրվել են, երկու մասնագիտական հզորություն ունեցող խմբերով, դրոններով, տիեզերական պատկերներով ամբողջը ուսումնասիրվել եւ վերհանվել է։ Մոտ 770 հեկտար տարածքի մասին է խոսքը, 1901-ից ներքև գտնվող, եւ այս տարի արդեն մաքրումը մրցույթը հայտարարված է, կանենք ավելին, քան նախատեսված է։ Իսկ 100 այս տարվա, քանի որ նախագծանախահաշվային փոփոխությունների հետ կապված ժամանակ չեն կարող ունենալ փոփոխություններ շատ անել, բայց հաջորդ 2021 թվականներին նախատեսում ենք, որ ամբողջ այս տարածքը կմաքրվի։ Այսինքն կմաքրվի, եթե նախկինում մաքրվում էր օրինակ 60-70 հեկտար, ապա 2021 թվերի համար նախատեսում ենք մոտավորապես 250-300 հեկտար մաքրում։ Նախկինում էր 100 միլիոն պլյուս մինուս, հիմա էլի այդքան է։ Այս տարվա գումարը, քանի որ զուտ գնումների գործընթաց, գումարը նույնն է, բայց մաքրման ծավալները կլինեն շատ ավելի։ Բայց եթե ասացիք, որ ցամաքը չեք մաքրելու, ստացեք այդ տիեզերական նկարների արդյունքում եւ հետազոտությունների արդյունքում պարզվեց, որ կան հսկական թվերի էական տարբերություններ կան, այսինքն մեկ միավոր հեկտարի համար հնարավոր կլինի շատ ավելի փոքր ծախսերով այդ կորուստների հետ կապված, պարոն Գրիգորյան, այդ դուք հաշվարկել եք, թե որտեղ եւ ինչ կորուստների մասին է խոսքը գնում։ Եթե խոսքը գնում է Սևանից ջրարի վերաբերյալ, մեր աշխատակիցները հիմա ամենօրյա ռեժիմով ուղակի ամեն օր ամբողջ այդ տարածքով հետևում են ջրին, բացի դրանից մենք ջրային կոմիտեից վերցրել ենք նաև տվյալներ, թե այդ ջուրը, որը որ մատակարվում է, կոնկրետ որ հողատարածքներն են ջրվում, նաև հիմա սպեկտրալ նկարներով, խոնավությունով նաև համեմատում ենք, թե արդյոք այդ տարածքները, որոնք ներկայացվում են, իրականում ջրվում են, թե չեն ջրվում։ Դա աշխատանք է, 10-օրյա պարբերականությամբ մեզ ներկայացվում է, բայց ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ ամեն ինչ արվում է եւ որպեսի ծավալը նվազեցվի, իսկ բոլոր այն հնարավոր տարբերակներում, որտեղ հնարավոր է, որ Սևանի ջուր չօգտագործվի, բայց կա ֆինանսական հարց, պոմպեր պետք է աշխատեն գումար, մենք հորդորել ենք, որպեսի Սևանի ջուրը չվերցվի եւ այլ ընդրանքային տարբերակներով վերցվի։ Ընդհանուր միջև, երբ որ մենք Երևանում գիշերը տեղումներ են լինում, մենք քաղաքապետանի հետ խոսում ենք, եթե կա հնարավորություն օրվա մեջ ռոռոկումը նվազեցնելու, ապա դա նույնպես իրականացվի։ Իսկ պարոն Գրիգորյան, այդ դեպքում այդ այլընտրանքը ո՞նց պետք է լինի։ Ամեն տարի էլի կառավարությունից այդ աղմուկեր բարձրանում, Սևանի ջրարը իրականացնում, որ Արարատյան դաշտի արտերը ռոռոկվեն։ Հիմա եթե ջրարը սահմանափակվել է կամ արգելվել է, ո՞նց են ռոռոկել։ Սևանից 3 տեղամաս է, որ հիմնականում դա Կոտայքի, Երևանի եւ Էջմիածնի ջրերի, եթե չեմ սխալվում, 32000 հեկտար տարածքի մասին է խոսքը, որը որ լրացուցիչ ջրար է ստանում Սևանից, բայց ջրապահանջարկը, որը ներկայացվել է, մոտ 500 միլիոն խորանարդ է, այսինքն 1 հեկտարի համար 15000 խորանարդ մետր, որը հսկայական ահռելի մեծ թվեր է։ Զուգահեռ այս պահանջարկը պետք է կարգավորվի եւ նվազեցվի, կարող է նվազեցվել անգամներով, ոչ թե տոկոսներով։ Այսինքն, եթե նայեք, այս ավազան մի քանի աղբյուրների ջուր է ձևավորում. Սևան, Հրազդան, Գետ, Ջրանցք, ջրամբարներ, 3 ջրամբարները, որ կան, ինչպես նաև ինքնաշատրվանող եւ պոմպերով աշխատող հորեր։ Այսինքն, ջրապահանջարկը, եթե հստակեցվի, նաև կառավարության նիստում լսեցիք, որ խոսեցինք, որ դատախազությունը ջրօգտագործող միությունների նկատմամբ քրեական գործ է հարուցել, որ 2.5-2.8 միլիարդ դրամի ֆիքսի պայմանագրեր են ներկայացվել ըստ էության։ Իհարկե ամեղության կանխավարկածը դեռ կա, բայց սա հարցը նաև, որ ներկայացվել է մեծ պահանջարկ, ձևակերպել են փոքր ու ձևակերպել են
պայմանագրեր, հետո ներկայացվել է, որ չի վճարվել, օրինակ քաղաքացիների կողմից, եւ այդ ավել ջրառը, որը որ պետությունը տարբեր աղբյուրներից, մեծ սուբսիդիաներով, Սևանից եւ այլն բերել հասցել է, հետո միգուցե վաճառվել է կամ այլ ապօրինի օգտագործում է ստացել։ Մենք կանաչի հետ կապված էլի Սևանի գույնի, կոնկրետ ինչ ծրագիր ունի նախարարությունը, այսինքն քննքին արդեն տիրապետում է եւ ինչ անելիքներ պիտի անի։ Այո, նայեք, կանաչը դա հետևանք է մի քանի գործոնների։ Դա ես բերեք։ Այո, բայց այստեղ կա նաև ոչ մարդկային գործոն։ Մարդկային գործոնը դա սնուցող նյութերի, այդ կեղտաջրերի, անտառապատ տարածքերի, այսինքն ֆոսֆորի, ազոտի լրացուցիչ քանակությունն է, բայց այստեղ նաև այդ նյութերը, կոմունալ կենցաղային կեղտաջրեր, ցանցավանդակ, գոյուղատարին չմիացած սեպտիկ խորեր, գյուղատեսություն, անասնապահություն, ջրացած բուսական տարածքներ, հատակային նստվածքներ ու մի քանի խնդիրներ կան, այսինքն սա ավելի լայնածավալ ուսումնասիրությունները, որը ես ձեզ ներկայացրեցի, կիրականացվեն, կհայտնաբերվեն հիմնական այդ աղբյուրները, որոնք են, եւ գործողություններ կիրականացվեն հիմնված արդեն այս բոլոր գիտական հետազոտությունների վրա։ Ասենք, մի օրինակ աշխատանքների պլան։ Առաջի փուլը այս ծրագրի արդեն ավարտված է, այս նախնական, եթե հիշում եք, մենք ներկայացրեցինք, որ օրինակ Սևանի իշխան ցանցավանդակային տնտեսության տակ հատակային նստվածներում ֆոսֆորի պարունակությունը ամենաբարձրն է դիտվում, կամ այս ես մի քանի նաև կարող եմ հենց հիմա ձեզ եթե ներկա ըստ այդ տվյալների ստացվի, որ ազդեցությունը կա ու էական է, իհարկե առանց մեկ վարկյան անգամ մտածելու, ու ես նաև իմ սուբյեկտիվ կարծիքն եմ ասել, որ ցանցավանդակային տնտեսությունները փակ ջրային տարածքների համար նպատակահարմար չեմ համարում, նայեք մի քանի այս արդեն հետազոտություններ ունենք, ունենք ֆոսֆորի տվյալներ, տեսնում եք ինչքան ավելացել, այսինքն այստեղ կարող եմ ձեզ ցույց տալ նաև այդ աստիճանը, որը որ ներողություն կանխելը, դա վերաբերվում է նաև, օրինակ կոնկրետ Գեղարքունիքի մարզում բոլոր կեղտաջրերը, գոյուղաջրերը, բոլորը լցվում է Սևան։ Այսինքն դա սա վերաբերում է, որ այդ մաքրմանկան, նույնիսկ այդ 3 մաքրմանկանները, որոնք որ կան, այդ 3 մաքրմանկանները միայն մեխանիկական մաքրում են իրականացնում, իսկ որակական փոփոխություններ, որ ջրի որակը լավանա եւ ավելի լավ ջրի որակ գնա դեպի լիս, չկա։ Սա լայնածավալ աշխատանք է։ Մարդու առողջության հետ կապված, կարծում եմ, առողջապահության նախարարությունը ավելի հստակ պարզաբանում կարող է ներկայացնի։ Ես կարող եմ ասել, որ գործընթացը, որ հիմա գնում է, այսինքն այս ֆոսֆորները հիմա նվազում են եւ առաջիկա ըստ մասնագետների մոտ 7-10 օրվա ընթացքում այս կանաչ գույնը, այսպես ասած, կքայքայվի եւ կվերանա, բայց նաեւ հաշվի առեք, որ բացի այդ կեղտաջրերից, ավալներից, այս աղտոտումներից, գլոբալ տաքացումը, ջերմաստիճանը, վատ բնակլիմայական պայմանները նույնպես գործոններ են, որովհետեւ հենց հիմա եթե ուսումնասիրեք, կտեսնեք, որ Բայկալ լճում նույնպես այս կանաչ կապտականաջրի մուրնե գործընթացքը կամ Սևծովում եւ այլն եւ այլն։ Պարոն Գրիգորյան, բնապահպանները երկար ժամանակ առաջացում էին, որ Սևանից ջրառի մեծ ծավալները կարող են հենց լճի արհեստական ճահճեցման հիմք հանդիսանալ։ Ինչպես կմեկնաբանեք այս հայտարարությունը, նաեւ նշում են, որ շատ երկար տարիների աշխատանք կպահանջվի Սևանը մաքրելու համար, նույնիսկ շատերը այն կարծիքին են, որ մենք լիճը կորցրեցինք։ Եվ եւս մեկ հարց նշեցիք, որ Սևանը սնում է մի շարք հաղթրահամ աղբյուրներ, այլ լճի աղտոտ ման այս աստիճանը ինչ բնապահպանական աղետ է առաջ կարող է կանգնել։ Նա 3 տասնյակ գետեր են, որոնք մենք կառավարության հետ նաև քննարկել ենք, որպեսզի գետերի հունները նույնպես մաքրվեն, քանի որ որոշ հատվածներում բնակավայրերի մոտ նրանք դարել են
աղբակույտերի եւ աղբի թափման տարածք, Սևանա լճի մակարդակը պետք է բարձացվի, սա ոչ միայն քանակական հարց է, սա որակական է, որովհետև ավելի բարձր, ավելի շատ ջրի ծավալը ապահովում է այդ ջրի սառը շերտը, հիպոլիմիում կոչվող, որը ապահովում է, որպիսի այդ օրգանական նյութերը ավելի չակտիվանան եւ ըստ դրանով որակի ապահովում, այսինքն Սևանա լճի մակարդակը պետք է բարձրացվի։ Ջրարի ծավալը այս տարի որևէ լրացուցի ջրար չի նախատեսվել եւ ըստ ամբողջ մեր կանխատեսումների մենք ոչ միայն չենք նախատեսում լրացուցի ջրար, այլ ամեն ինչ անում ենք, որ ավելի պակաս լինի, քան օրենքով սահմանված քանակությունը։ Իսկ այն հայտարարությունները, որ կորցրեցինք լիճը, բնապահպանները այդպիսի հայտարարություններ են անում, ինչպես կմեկնաբանեք, կամ քանի տարի կպահանջվի լիճը մաքրելու։ Առաջին հերթին կարիք կա, որպեսզի այս հետազոտությունները իրականացվեն, եւ ես ինչպես նշեցի, 90-ականների սկզբին եվրոպական մի շարք լճերում այսպիսի խնդիրներ եղել են, եւ այս ինստիտուտները, որոնց հետ մենք հիմա համագործակցում ենք, հենց նման լճերում աշխատելու եւ էկոհավասարակշռությունը վերականգնելու փորձ ունեն։ Բայց ներողություն, մի բան ավելացնեմ, գործողություններ պետք է արվեն, նույնիսկ եթե մենք մինչև 170 միլիոն ապահովենք, լրացուցիչ որևէ գործողություններ չանենք, թողենք այսպես կոս, ինչպես կար, ապա խնդիրներ կունենանք, այսինքն լրացուցիչ կարիք կունենանք գործողություններ իրականացնել։ Նախորդային այդ կանաչի խնդիրը եւս կար, այդպիսի ուսումնասիրություններ նախորդ տարիներին չունեք, որ կարողanak համեմատել կամ հետեւություններ անել։ Եղել են, ընդ որում շատ մեծ քանակի եղել է 1964 թվականին եւ հետո 60 չէ, անցյալ տարի է հիմնականում նմանատիպ լայնամասշտաբ ծախսում եղել, եւ ես կարող եմ նույնիսկ ձեզ հենց հիմա, որովհետեւ մենք նաև տիեզերական պատկերներով ստանում ենք, նայեք, այս ամսի 1-ի նկարն է լճի, եւ տեսնում ենք, որ կա, հետեւում ենք նաեւ պատկերներով վիճակը ոնց է, անցյալ տարի եւ այս տարի է, որ մասսայական կանաչել է, իսկ ծանծաղուտներում եւ նոսր վայրերում այս պրոցեսը միշտ համարադիտարկվել է։ Իսկ անցած տարվանից կան այդ ուսումնասիրությունները։ Այո, անցյալ տարվա նկարները նույնպես կան, բայց այո, այս մենք իրանց հետ աշխատել ենք անցյալ տարի եւ այս տարի, բայց հիմա շրջանակը, որը որ ներկայացել ենք, շատ ավելի լայն է, եւ հույս ունենք, որ այս գիտական ինստիտուտների հետ աշխատելու շնորհիվ կկարողանանք իրականում խնդիրները վերանել եւ լուծել, որովհետեւ ֆինանսական առումով մոտավորապես մի մասը, եթե հաջողություն լինի ֆինանսարման առով, Գերմանիայի կառավարությունը իրենց համասանեն կվճարի մոտ 800 000 եվրոյի կարգի, լրացուցիչ մենք մեր նախարարության կողմից մեր մոնիտորինգի կենտրոնը կապահովի մի քանի 100 000 եվրոյին համարժեք աշխատանքներ ամբողջությամբ անվճար, այսինքն բոլոր լաբորատոր հետազոտությունները, նմուշառումները բոլորը մենք իրականացնենք, բացի դրանից մի այլ աղբյուր նույնպես ունենք, որը որ նոր ենք դեռևս դիտարկում, բայց պոտենցիալ մոտ 1 միլիոն եվրոյի կարգի լրացուցիչ ֆինանսավորում մոնիտորինգի կարողությունը ձևավորելու համար կարծում եմ կկարողանանք ձևավորել։ Ոչ, պետ բյուջեից աշխատանքները իրականացվում են մոնիտորինգի տրված գումարների շրջանակներում, 1 միլիոն եվրո դա Բելարուսի կառավարության կողմից նաև լրացուցիչ ընդհացակարգեր նամակ ունենք, որ պատրաստակամություն են ցուցաբերել մոնիտորինգային հզորությունների ձևավորման համար աջակցել, բայց եթե այո, սա որևէ բան, ես վարկերի մասին չեմ խոսում, բայց եթե, այո, եթե ՅՈՒՆԵՍԿՕ-ի բնապահպանական կառավարման խնդիրները սահմաններ չունեն, տենց մի դիտարկեք, ուղղակի եթե մենք կարողանանք ՅՈՒՆԵՍԿՕ կենսոլորտային արգելավայր կարգավիճակը ձեռք բերենք Սևանա լճի համար, ապա բազմաթիվ հարցեր իրենց լուծումները կստանան շատ ավելի համակարգ։ Սևանա լճի աղտոտումը
չի ազդիք հարցրահարցը։ Այս ամեն ինչ որ խոսում ես, ա վերաբերում է ախտոտմանը։ Հասկանում եմ, չի ազդիք հարցրահարցերի պաշտոնների վրա, նշեցիք որ դեռևս Սևանա լիճը դա մաքուր խմելու համար պիտանի լիճը։ Նույնիսկ այս այո։ Չեմ խորհ չեմ տալիս խմել իհարկե, սակայն ընդհանուր համակարգը Սևան ազգային պարկի հա տնօրենը խմեց եւ հիվանդանոցում հայտնվեց։ Ասում են, որ չի հայտնվել, ինչ կան որ ես գիտեմ, որտեւ ինֆորմացիոն հոսքերով միգուցե այդպես էր, բայց չեմ կարող ասել, կարծում եմ չի հայտնվել։ Շնորհակալություն։